Արցախի հանրայինի եթերում իր աշխատանքն է շարունակում Հերուստալայվը։ Իսկ տաղավարում մենք ենք Մարիանան ու Հայկը։ Արցախցի մարզիկների հաղթանակը տարբեր միջազգային հարթակներում միանշանակ ոգևորիչ է։ Հնչեցնելով հայի անունն ու ծածանելով հայկական եռագույնը, մենք ևս մեկ հաղթանակ ենք արձանագրում Արցախի ճանաչման գործում։ Հպարտության արժանի ու միանշանակ պարտավորեցնող է մարզական ցանկացած նվաճում։ Սպորտային աշխարհի նորություններից հետ չի մնում նաև Հերուստալայվը։ Հենց այդ առիթով ենք այսօր հյուրընկալել մեր չեմպիոնին։ Նոյեմբերի 11-ից 13-ը Ղրղստանի մայրաքաղաք Բիշկեկում անցկացվեց սամբոյի աշխարհի 2022 թվականի առաջնությունը, որտեղից մեր մարզիկը վերադարձավ արծաթե մեդալով։ Տաղավարում հյուրընկալել ենք Դավիթ Գրիգորյանին, միջազգային կարգի սպորտի վարպետին։ Բարի երեկո, Դավիթ։ Բարի երեկո։ Շնորհավորում ենք ձեզ հաղթանակի կապակցությամբ, ինչու՞ չէ, նաև մեզ ենք շնորհավորում։ Շնորհակալություն։ Դավիթ, հետաքրքիր է, երբանից եք զբաղվում սպորտով։ Սպորտով զբաղվում եմ 11 տարեկանից, արդեն 20 տարի է։ Իսկ միանգամից սամբո, թե ուրիշ։ Սկզբից սկսել եմ ձուդո մարզաձևով, հետո արդեն փոխվել սամբոյի, իդեպ նաև ես մասնակցում եմ ձուդոյի մրցումներին։ Ասում են փոքր ժամանակ կամակոր են լինում երեխաները եւ չեն ցանկանում սպորտի հաճախել եւ այլն եւ այլն։ Ձեր տարբերակում այդպես էր, թե դուք միանգամից սիրեցիք սպորտը։ Ոչ, ես միանգամից սիրեցի սպորտը, ես դուրս էր գալիս։ Հետաքրքիր է, Արցախում որքանով են հետաքրքրված սամբո մարզաձևով։ Շատ են հետաքրքրված, երևի Արցախում սամբո մարզաձևը ամենից massական սպորտաձևն է, մարզաձևն է։ Երևի մեր դպրոցում օրինակ չկար այդպիսի տղա երեխա, ով սամբո չի եկել։ 90%-ը նախ սամբո սպորտով զբաղված էին։ Երևի քաղաքում էլ այդ նույն ձևի մեծամասնությունը սամբոյով զբաղված է։ Անդրադառնանք աշխարհի առաջնությանը, կմանրամասնեք ընթացքը եւ ի վերջո ինչպես հաջողվեց նման արդյունք ցուցաբերել։ Աշխարհի առաջնությանը մասնակցում էին 7 քաշային կարգում մարզական սամբո Հայաստանից, որից մեջ 88 կիլոգրամ քաշային կարգում ընդգրկված էին նաև ես, նաև արցախցի մի ուրիշ մարզիկ մասնակցում էր 98 կիլոգրամ քաշային կարգում մարտական սամբոյով։ Հայաստանի հավաքականը Ղրղստանից բերեց 2 մեդալ, մի հատ բրոնզե, մի հատ արծաթե։ Այսինքն դուք Հայաստանի սամբոյի հավաքական թիմի մարզիկ եք, այդպես է ստաց։ Այո, Հայաստանի, բավարշե մասնակցում ենք տարվա սկզբում Հայաստանի առաջնությանը, չեմպիոնները մասնակցում են արդեն Եվրոպայի եւ աշխարհի առաջնություններին։ Իսկ Ղրղստանում եղել է աշխարհի առաջնությունը այս տարվա վերջին մրցումը մեր համար։ Իսկ ով էր ձեր հակառակորդը։ Իմ հակառակորդը առաջին գոտեմարտում եղել է Ֆրանսիայի ներկայացուցիչը, երկրորդ գոտեմարտում արդեն եղել է Վրաստանի ներկայացուցիչը։ Իդե Վրաստանի ներկայացուցիչը շատ ուժեղ էր, ինքը աշխարհի չեմպիոն էր, իր մի քիչ լարված պայքար եղավ, վերջում 1-1 հաշվով հաղթեցի իրան։ Հետո մեր ադրբեջանցի ներկայացուցիչներ 5-4 հաշվով հաղթեցի իրան։ Եվ դուրս եկա եզրափակիչ, եզրափակչում ցավոք կրվեց, պարտվեցի Ռուսաստանի ներկայացուցիչին։ Իսկ միգուցե ավելի մանրամասնեք առավել հիշվող պահերը։ Երևի ամենից հիշվող պահը, երբ հաղթում ես արդեն եւ դատավորը բարձրացնում է քո ձեռքը, ամենից հիշվող պահը է դա։ Իսկ մնացածը դու միշտ կենտրոնացված ես գոտեմարտի վրա ու փորձում ես հաղթել կամ միավոր չընկնել, եթե կրում ես։ Դրա համար միշտ կենտրոնացված ես գոտեմարտի վրա։ Արդեն հետո ես հիշում ինչ ա եղել, ոնց ա եղել։ Սա ձեր առաջին աշխարհի առաջնությունը չէ, անցյալում եւս մասնակցել եք եւ հետաքրքիր է, ինչով էր տարբերվում այս առաջնությունը։ Այո, անցյալում մասնակցել եմ 16 եւ 19 թվականներին։ Այս անգամ տարբերվում է նրանով, որ եզրափակիչ դուրս եկա, իմ համար դա առաջին անգամ էր աշխարհի առաջնությունում եզրափակչում դուրս գա, եզրափակչում մասնակցելը։ Միջով այդ մասնակցում է եվրոպական խաղերի եւ աշխարհի գավաթի եզրափակիչներին, բայց առաջ անգամ էր աշխարհի առաջնությունը։ Արցախի հանրային եթերում իր աշխատանքն է շարունակում Հերուստալայվը։
David Hoselov arăștunționerit, naiv petken schenk vor marzicnere amisne șarunac patrastvum ai nait marsașarerin. Tu kinch pesek naha patrastvel? Iesel nu impes, nu care le-ați voște amisneri, al tariner șarunac. Երևի մարդ 10 տարի սպորտ մարզիկը պարապում է, որպեսզի 5 րոպե կամ 10 րոպե գորգի վրա գոտե մարտելու համար. Պարապվել եմ նույնպես, իմ մարզիչը Էրնեստ Միրզոյանն է, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ. Հենց ինքն էլ իմ հետ եկել է մրցումների, ինքը նաև Հայաստանի Հանրապետության հավաքականի մարզիչ է. Պարապվել եմ քրտնաջան աշխատանք. Եվ չեմ թուլացնի տեմպը, այլ պետք է մի քիչ ավելի ավելացնել, որ մյուս անգամ ոչ թե երկրորդ արծաթե, այլ ոսկե մեդալի արժանանա։ Իսկ այդ երկար ու դժվար ճանապարհին հուսահատության պահեր եղել են։ Եղել են, բայց շատ փոքր կարճատև ժամանակով։ Շատ լինում է, երբ կրվում ես, ասում ես, հերիք արդեն, շատ չարչարվում ես, բայց չես կարող հասնես քո ուզածին։ Բայց մեկ է, չպիտի հուսահատվես ու պիտի միշտ շարունակես։ Եթե շարունակում ես, միշտ մի բանի հասնում ես։ Կա արդյոք հատուկ սննդակարգ մարզիկների համար, օրվա ռեժիմ սահմանված։ Կա, բայց սննդակարգը պահվում է մրցումներից առաջ, որովհետև քաշային կարգերում պիտի պահես քո քաշային կարգը։ Մրցումների մի օր մնացած կշռվում է մարզիկները և պիտի կշերքին կանես քո քաշով։ Ես հանդես եմ եկել 88 կիլոգրամ քաշային կարգում ու պիտի լինեի 88 կիլոգրամ, ոչ ավել։ Պակաս կարող ես լինել, բայց ավել չես կարող լինել։ Դրա համար նիհարում են երևի սա մարզիկները, ով կշռվում է, սա նիհարում են։ Մարզիկները գիտեմ, ով 8-9 կիլոյով նիհարում է։ Իմ դեպքում ես 3 կիլո եմ նիհարել։ Սա ևս մեծ աշխատանք է, կարծում եմ աղջիկները կփաստեն։ Այո, դա շատ աշխատանք է, դժվար աշխատանք է։ Ու միշտ այդ նիհարելու պահին առիթներ է լինում, քեզ հրավիրում են, չգիտես ինչ անես։ Մանավանդ խորովածից հրաժարվել եմ։ Այո։ Իսկ առհասարակ ինչպես են պատրաստում մարզիկները նախքան աշխարհի առաջնություն։ Պատրաստում ես, օրը 2 անգամ պարապվում ես, 2-ական ժամով առավոտյան վազում ես, հետո գնում պարապմունքի։ Քրտնաջան աշխատանք է, լինում են նաև վնասվածքներ, բայց փորձում ես հաղթահարել այդ փոքր դժվարությունները։ Նաև մարզիչ եք, ունեք արդեն ձևավորած խումբ, որքան ժամանակ է, որ զբաղվում եք։ Մարզչական աշխատանքով զբաղվում եմ սեպտեմբերից, ունեմ խումբ, բայց փոքր երեխաներ են, դեռ իրանք երկար ճանապարհ ունեն իրենց առջևում, հուսով եմ մեր ապագա աշխարհի և Եվրոպայի չեմպիոններն են։ Իսկ ձեր խորհուրդը նրանց։ Չհուսահատվեն, շարունակեն պարապել և վերջում ամեն ինչ կստացվի։ Ասում են սպորտային աշխարհը իր գաղտնիքները ունի ու նաև կանոնները։ Ձեր պարագայում որոնք են այն սահմանված կանոնները, որ պարտադիր հետևում եք։ Երևի միշտ լինես համեստ, քեզ շատ ավել բաներ թույլ չտաս, որովհետև ես միշտ ասում եմ, մեր ուժը մեր համեստության մեջ է։ Ինչպես հասկացանք, այս արդյունքով չեք սահմանափակվի։ Ձեր նպատակը երևի ոսկին է։ Ինչն է պակասում, ինչ եք անելու, որ հասնել ձեր նպատակին, այսինքն ոսկի մեդալ։ Իհարկե ոչ, իմ նպատակը արժանանա ոսկե մեդալի, աշխարհի չեմպիոնի կոչմանը, փորձելու եմ, չարչարվելու եմ ավելի շատ, աշխատելու եմ ավելի քրտնաջան, որպեսզի հասնեմ ոսկե մեդալին կամ իմ ուզածին։ Իսկ առաջիկայում կան մրցաշարեր, որոնց պետք է մասնակցեք։ Այո, կան, տարվա վերջին մրցումը լինելու է Ռումինիայում, Եվրոպայի գավաթ, ու դրանից հետո արդեն 2023 թվականից սկսելու ենք Հայաստանի առաջնությունից ու նորից Եվրոպայի աշխարհի գավաթներից և վերջում էլի աշխարհի առաջնությանը։ Աշխարհի առաջնությունը միշտ լինում է տարվա վերջում, նոյեմբեր ամսում։ Իսկ առհասարակ ինչ կպատմեք սամբո մարզաձևի մասին։ Սամբո մարզաձևը ստեղծվել 1938 թվականին, ինքը կոչվում է Սամա Բարոնա Բեզարուժիա։ Նաև սամբոն 2021 թվականի դեկտեմբերից ընդգրկված է որպես օլիմպիական ընտանիքում, ու հուսով ենք կտեսնենք 2024 թվականի Փարիզի օլիմպիական խաղերում։
Իսկ ինչպես է որոշվում, որ երկրից և որ մարզիկները հնարավորություն կունենան մասնակցել օլիմպիադային սամբո մարզաձևին։ Լինում են ռեյտինգային միավորներ, դա միավորները հավաքում ես մրցումներից, ամեն մրցում ունի իր ռեյտինգային միավորները, հասկանալի է, եւ ամենից շատ միավորները աշխարհի առաջնությունից են գալիս, հետո միավորները գումարվում են եւ վերցնում է միավորներով ամենից շատ միավորներ հավաքված 25 հոգին եւ կամ 24 հոգին, լինում է 16 հոգի, նայած սպորտաձևից։ Եվ այդ սպորտսմենները մասնակցում են արդեն տվյալ մրցումներին։ Նույն ձևի ռեյտինգային միավորներով եղել է 2019 թվականին երկրորդ եվրոպական խաղերը, նաև որին մասնակցել եմ ես։ Երևի այդ միավորները միջազգային մրցաշարից հավաքած միավորների մասին է։ Այո, միջազգային մրցումներից միավորները տրվում են Եվրոպայի գավաթից, աշխարհի գավաթից, Եվրոպայի առաջնությունից, A-կլասի մրցումներից եւ աշխարհի առաջնությունից։ Բայց այդ միավորները նախքան ռեյտինգային միավորները նախքան օլիմպիական ընտանիքում ընդգրկվելը մրցաշարերում հավաքած միավորները կհաշվեն, թե ընդգրկվելուց հետո են հաշվելու։ Միավորները հաշվելու են, բայց ամեն տարի կարգ այդպես է սամբոյում տվյալ պահին, երևի մնացած սպորտաձևերում էլ կլինի նման, ամեն տարի քո հավաքած միավորները կիսվում են։ Եթե դու 2022 թվականին ունես 500 միավոր, 2023 թվականին դա կլինի արդեն 250 միավոր։ Մյուս տարի, եթե դեռ չգարավես, այդ 250-ը նորից կկիսվի։ Այսինքն դու պիտի միշտ լինես միջազգային մրցումներում ու միշտ պետքա պայքարես մեդալի համար։ Եվ որպես ռուսի ամփոփում, որն է սպորտային աշխարհում ձեր գերնպատակը։ Երևի տեսնել սամբո մարզաձևը օլիմպիական խաղերում, ինչու ոչ նաև մասնակցել եւ մեդալ գրավել։ Դա երևի ամբողջ ցամբիսների երազանքն է։ Եվ թող իրականանան բոլորի երազանքներն ու ձեր հաղթանակների սկիզբը հենց լինի այս առաջնությունը։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, որ տաղավարում հյուրընկալել ենք սամբո մարզաձևից աշխարհի արծաթե մեդալակիր, միջազգային կարգի սպորտի վարպետ Դավիթ Գրիգորյանին։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ։